լավ գիտեմ ո՞ս տարած կինդրով չէ ես պատահաբարության տեղնաձույն պատահաբարության տեղնաձույն ինչ ահեն տարածքում գտնվի օրենքը ցույց տվեք որ իրավունք ունեմ իսկ օրենքը ցույց տալիս է թեղամ ասում ես քան մարդենի բարձր թող ցույց տա ես տեսնեմ որ ես իրավունք ունեմ ինչքան մարդ ու ես իրավունք ունեմ ես իրավունք ունեմ չի կա ես Ինչի՞ ձեզ նեղված, երեշտը չի ասում քվեարկության։ Թորս, ռապոս, եկա դետա ճանես, բայան տագնել է միատեն մուրագան, իսով իմ նախումին, սամյան դրկապոյին, Բայց մի հեշտի մեջ եք դրանից եք նեղված։ Հերթը գնել եմ ծերուս տանինացել։ Այս